Boyeve mega inzi çıgırnar parer pasadrel borça gaspanutyunu asanger sanger nanger. İrabagan at para ankam immet kismi im lezvis meç kare borçe. Yes kidem bor jogovurt mu 4000 dari ir abrats bayren arin yev dari. Yev khorortaranin meç iren tsisi vorat yeres pokhanderun. Yete arneik at jogovurt Ge voski otanavnerov dani kurişte vertinik nuinner cererazı. Asi cegaspanutyuner borov edev jogovurtu ir armaden gdretsik, ir hogen gdretsik. Anor zarkatsutsats mshaguyten gdretsik. Yev yeti hima spyrka aiskan yete grivun ceziet yev irene iraganutyan mech aniga gpndre ir armadı. Անգրիբոնի իր արմադին է, որ թուպ կտրեցի։ Դեռ տասնամյակներ առաջ Հրանդինքը պայքարում էր 1915 թվականի հայոց ցեղասպանության ճանաչման համար։ Առաջինի վերքերը դեռ չսպիացած, երկրորդ ցեղասպանությունը տեղի ունեցավ։ Այս անգամ նման էր համարյա Դինքի ասած ոսկե ինքնաթիռներին, առանց մասսայական սպանդի, մորթելու, արմատից կտրեցին։ Դինքի նպատակը հայ թուրքական հարաբերությունները 1915 մետր խորություն ունեցող ջրհորից դուրս բերելն էր, հայոց ցեղասպանության ճանաչումն ու հայ եւ թուրք ժողովրդի միջև հարաբերությունները կարգավորելը։ Հրանդինքը ծնվել է 1954 թվականի սեպտեմբերի 15-ին Մալաթիայում։ 5 տարեկան էր, երբ ընտանիքի հետ Պոլիս Ստամբուլ տեղափոխվեցին։ Ծնողների բաժանվելուց հետո երկու եղբայրների հետ Մանկատուն են տեղափոխվել։ Մանկատանը տանիք գտավ ու ծանոթացավ կնոջ Ռաքելի հետ։ Դինքի առանցքային աշխատանքներից մեկը ակոս բարբերականի լույս տեսնելն էր։ Թերթի առաքելությունը հայերի եւ Թուրքիայում մյուս փոքրամասնությունների խնդիրները բարձրաձայնելն էր։ Ակոսի հոդվածները գրավել են ցախագողմյան ընդդիմադիր ուժերի ուշադրությունը։ Արդեն սովորական էր դարձել հոդվածի տպագրությունից հետո ոստիկանություն գնալը, այնքան, մինչև թուրքականությունը վիրավորելու համար հետապնդման ենթարկվեց ու 2007 թվականի հունվարի 19-ին սպանվեց հենց գրասենյակի առջև։ Դինքի մահից հետո ամբողջ Ստամբուլը Հրանդինք դարձավ։ Հրապարակները լցվեցին Դինքի նկարներով, իր խոսքերով, պաստառներով։ Դինքի մահից հետո անգամ նրա գաղափարախոսությունը չլռեց։ Անիաբաղյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։